Հյուրանոցային զբոսաշրջության հանրային սննդի ու նմանատիպ այլ ծառայություններին 6 ամսով հարկային արտոնություններ տրամադրելու մասին Բարգավաճ Հայաստան խմբակցության նախագիծը իմ քայլի պատգամավորների սրտով չէր։ Ոչ բոլոր ծառայությունների դեպքում է արտոնություն տրամադրելը արդարացված։ Մոտեցումը պարզաբանեցին այսպես, իսկ Հայկ Գևորգյանի բարձրացրած հարցը հունից հանեց նախագծի հեղինակին։ Ձեր կուսակցության առաջնորդ հայտարարում էր, թե կազինոներին գրած վնասների պետքի պետությունը թաքի ինչի՞ էս օրենքի մեջ չեք վերել դիտի։ Որ կազինոն։ Այդ արդեն դուք գնում եք ուրիշ բանով։ Չէ, հարցնում եմ, նույն կազինոներն են դուշե։ Այսինքն ներողություն, դուք սա արդեն ուրիշ ճանապարհով եք գնում, եթե մենք տեսնենք, որ ես կոնկրետ հարցում եմ, կազինոները նույնպես դուշ։ Ուրեմն այդ հանգիստ մնացել։ Եվ դուք ուսական առաջնորդ, շատ հանգիստ եմ։ Շատ հանգիստ եմ։ Ես հիմա մի րոպե։ Ուզում եմ ինչ-որ ձևակերպել։ Ինչու կազինոները չեք մցրել սրան։ Ես այստեղ այս պահին ոչ մի ոչ մասնագիտական կամ հեգնական բան չնկատեցի։ Մեր կուսակցության առաջնորդի գործերով մի զբաղվեք խորհուրդ եմ տալի։ Գնացեք ձեր կուսակցության առաջնորդի գործնեությամբ զբաղվեք։ Եվ սա տեղին չի, եթե մի նախագծի մեջ չկա կազինոների կամ նմանատիպ օբյեկտների մասին մի որևէ բան, հնչեցնելու իմաստը որն է, ես չեմ հասկանում։ Տնտեսական բանավեճի քաղաքական հարցերն այսքանով չփակվեցին, թեև հաջորդ նախագիծը դարձյալ տնտեսության ոլորտից էր։ Նախագծի հեղինակը դարձյալ Մելքումյանը։ Երրորդ երկրներից ներկրվող դեղորայքի եւ պարենային շատ ապրանքատեսակների ավելացված արժեքի հարկը համապատասխանեցնել ԵԱՏՄ-ից եկող ապրանքների հարկման սխեմային։ Սա իր քննարկման թեման, իսկ իմ քայլն ի սկզբանե դեմ էր։ Բովանդակային քննարկման ընթացքում, երբ Մելքումյանը համաձայնեց, որ պետք է աշխատել կառավարության հետ, հանձնաժողովի նախագահը հարց ուղեց նրան. Ձեր քաղաքական ուժը համարում է, որ կառավարության կազմը 100%-ով պետք է փոխվի, ու այդտեղ աշխատում են դիլետանտներ եւ ոչ պրոֆեսիոնալներ։ Դուք ո՞նց եք պատկերացնում մեր հետ քննարկել ինչ-որ բան ու արդյունքում ստանալ պրոդուկտիվ ինչ-որ մի բան։ Ու բայց ես դից չի սպասում, ես դուք դուք դերում մենք չենք։ Չէ, ուրեմն հիմա դա նշանակում է, որ այս օրենքները պետք է մի կողմ դնենք երկար։ Ես ակտված եմ բարձր։ Ահա, ուրեմն տեսեք, ուրեմն իմ դիրքորոշումը այն է, որ եթե ժողովուրդը կշայի ինչ-որ բանից, ուրեմն անպայման պետք է ջանքեր գործադրել, որ շայի։ Երկար քննարկումներից հետո երկրորդ նախագիծն էլ մերժվեց։ Բովանդակային ու ծավալուն քննարկման արժանացավ Մելքումյանի հաջորդ նախագիծը։ Նա առաջարկում է չգրանցված, բայց օրավարձով աշխատողներին բերել հարկային դաշտ, թեկուզ սիմվոլիկ հարկային պարտավորությամբ։ Բացի կոշկակարներից, ովքեր ամսական 5000 դրամ սիմվոլիկ հարկ տալով դառնում են գրանցված աշխատողներ, ինչու նման իրավունք չտալ օրինակ մակրուհիներին, սանտեխնիկներին կամ բանալիներ պատրաստողներին։ Կոպիտ բան եմ ասում, տուն մակրով մասնագիտացված կազմակերպություններ, իսկ այդ մակրուհիները, որ այսօր ստերում գործում են կամ չհաշվարված գործում են, պետք է լինեն այս կազմակերպությունների հայտարարագրվող աշխատողները, իսկ սպառողները պետք է քաղաքակիր տարաբերությունների մեջ մտնեն այս կազմակերպությունների հետ։ Մակրուհին, այգեպանը, այդ տիպի գործանողը, այդ որ դուք ասում եք քաղաքակիր ծառայություն է, դա նշանակում է, որ լրացուցիչ վարչական ծախսեր, որը այդ ծառայության մատուցման գինը ավելացնելու է։ Կառավարության ներկայացուցիչը պնդես, որ պետք է գոնե անհատ ձեռնարկատեր գրանցվեն, որ պետության համար դառնան հուսալի գործընկեր։ Երկար քննարկումից հետո նախագիծն ընդունվեց։ Ընդունվեց նաև հաջորդ փոքրինչ տարօրինակ թվացող նախագիծը՝ տեղատների վրա դրվող խաչի նշանները չպետք է շփոթության աստիճան խանգարեն կանաչ լույսին հետևող վարորդներին։ Մեր ուսումնասիրությունը ցույց է տվել, որ կանաչ խաչերը չեն տեղադրված կառավարության որոշմամբ սահմանված կարգով։ Այն վավերապայմանները, որոնք որ տնտեսվարողը պետք է պահպանի կանաչ խաչը ուրեմն տեղադրելուց, այս կարգավորումը ուղղված է այդ առկա ուրեմն պայմանների խախտման նկատմամբ վերահսկողություն իրականացնելուն։ Գործող չափանիշներին չենթարկվելու դեպքում նախատեսված է դեղատներին զրկել լիցենզիայից։ Պատգամավորները առաջարկում են մեղմացնել այդ կարգավորումը եւ առաջին անգամ նախազգուշացում տալ, երկրորդ անգամ տուգանել եւ միայն երրորդ անգամ կասեցնել դեղատան լիցենզիան։ Նախագիծը դրական եզրակացության արժանացավ։ Վարդուհի Արզումանյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։